Հարգելի նախագահ, ազգային ժողովի հարգելի գոլեգաներ, մի այսպիսի միտում է նկատվում քաղաքական բարի շուրջ։ Երբ որ քաղաքական բարը պետք է օգտագործվել այս կոնտեքստում կամ այն կոնտեքստում, հստակ երևում է քաղաքական բարի դեմոնիզացիայի պրոցես։ Մենք չպետք է խուսափենք քաղաքական բարից։ Եվ այսօր իմ քայլը խմբակցությունը, քաղաքական մեծամասնությունը, եթե իմ քայլը խմբակցությունը որոշում է այսինչ որոշումը կայացնել, այսինչ տեխնացի օգտին կամ այնինչ տեխնացի օգտին, բնականաբար դա քաղաքական որոշում է։ Եվ մենք չպետք է խուսափենք քաղաքական որոշում կայացնելուց։ Հիմա Վահե Գրիգորյանի մասով, երբ որ ասում են քաղաքական որոշում կայացրեցին, գործուղեցին, հետո թելադրելու են այսինչ այնինչ որոշումները, այդ մարդիկ, ովքեր նման բան են ասում, ընդհանրապես չեն ճանաչում Վահե Գրիգորյանին։ Ես վստահ եմ, որ որևէ մեկը չի կարող Վահե Գրիգորյանին որևէ հարցով զանգել կամ որևէ բան խնդրել, եթե դա դուրս է իրավական շրջանակներից։ Եվ հիշեցի այստեղ մի դեպք, երբ որ դա տեղի ունեցավ ինձ հետ Միացյալ Նահանգներում սովորելու ժամանակ, երբ որ ես իմ դասախոսին հարցրեցի, ինչ կլինի, եթե քո մանկության ընկերը քեզ զանգի և խնդրի այսինչ ուսանողին գնահատական դնել։ Նա մի 10 վայրկյան այսպես մտորում էր, թե ինչ հարց տվեցի, հետո ասաց, երևի կանեմ, բայց ես վստահ եմ, որ իմ մանկության ընկերը երբեք ինձ չի զանգի այդ հարցով։ Մեր մոտ պետք է ձևավորվի այդ մշակույթը, երբ որ մենք պետք է հասկանանք, թե որն է իրավական և որտեղ մենք պետք է կարող ենք քայլ անել, որտեղ մենք չպետք է քայլ անենք։ Մարդ, որը անցել է քաղաքական բռնաճնշումների միջով, իմ համար շատ կարևոր է այս ընտրությունը, որ ես այսօր կատարելու եմ, արժեքային համակարգի տեսանկյունից։ Ինչպիսի մարդ եմ ես ընտրում, ինչպիսի արժեքային համակարգ ունի այդ մարդը, որը անցել է բռնաճնշումների միջով, այսպես ավտորիտար ռեժիմի պայմաններում, չի ենթարկվել, գնացել է բանտ, պաշտպանել է 10 զոհերի իրավունքները, իրավահաջորդների իրավունքները, և մինչև օրս ամուր կանգնած է այդ դիրքերում։ Դուք պատկերացնում եք 2008 թվականից հետո գտնվել մարդ, փաստաբան, որը կպաշտպաներ, դուրս կգա ռեժիմի դեմ։ Հաշված, մատների վրա հաշված տվող մարդիկ կարող են լինել։ Եվ այդ տեսանկյունից մենք պետք է հաշվի առնենք այս հանգամանքը, որովհետև մենք ինչ ենք վերջ-վերջը կառուցում։ Մենք կառուցում ենք իրավական պետություն։ Մարդ, որը ապացուցել է իր կենսագրությամբ, որ իրավական պետության կառուցման կողմնակից է, իր ոչ միայն իր կենսագրությամբ, իր ամբողջ անցած ճանապարհով և փորձով, մարդիկ, ովքեր վախենում էին խոսել ժամանակին որոշ բաների մասին, որովհետև կամ բանտ կգնային, կամ կզանգեին, կճնշեին, կամ աշխատանքից կհեռացնեին, մենք այսօր ունենք տեխնացու, որը չի վախեցել և անցել է այդ փշոտ ճանապարհով։ Եվ այսօրվա հիստերիան, բնական է, որ պետք է հիստերիա լիներ, ամբողջ Facebook-ի այսպես կեղծ ստատուսչիները զբաղված են տարբեր տեսակի ինչ-որ բաներ գրելով, հետո իրենց մամուլի միջոցներով դա դուպլիկացնելով ու շարունակելով, որովհետև հիստերիայի մեջ են, պետք է հիստերիայի մեջ լինեն, որովհետև պետք է վախենան իրավական պետությունից, որովհետև իրենք միշտ հակաիրավական են եղել, և իրենք ուզում են հետ գնալ է թե հակաիրավական դաշտը, չի լինելու այլևս։ Եվ այդ պատճառով նրանք այսօր վախի մեջ են, և վախի մեջ պետք է մնան ու ապրեն վախի մեջ, որովհետև դա է իրենց եղել կենսակերպը։ Եվ որ ասում ենք ծանրական դատարանը ինչու չի ընկալվում որպես ինստիտուտ, է որովհետև ծանրական դատարանի որոշումները որևէ կերպ չեն ազդել մեր երկրի քաղաքացու առօրյայի վրա։ Վստահության հանրաքվե, ես շատ լավ հիշում եմ ծանրական դատարանի որոշումը, արվեց վստահության հանրաքվեն, թե շպրտվեց մի կողմ սահմանադրական դատարանի որոշումը։ Չարվեց, չէ, որովհետև չուներ այդ հեղինակությունը, որ սահմանադրական դատարանի որոշումը կատարվեր, այնիշ սահմանադրական դատարանի որոշումը պետք է անվերապահ կատարվեր քաղաքական իշխանության կողմից։
Հետև երկրում բոլոր ինստիտուտները այսպես դիսբալանսի մեջ էին եւ ամբողջ այսպես չեղկված էր համակարգը։ Այսօր մենք ինչ ենք ուզում, որ ասում ենք իրավական պետություն ունենանք։ Մենք ուզում ենք, որ այդ ինստիտուտները աշխատեն, որ այդ ինստիտուտները իրան հավասարակշռեն եւ իրեր հաշվետու լինեն այդ ինստիտուտները։ Միայն այդ ճանապարհով մենք կունենանք նորմալ երկիր։ Եվ որոշ գործընկերներ դեռևս սանրական դատարանի տեխնացուի դատավորի տեխնացուի չհանդիպած արդեն հայտարարում են մամուլի միջոցներով, որ իրենք դեմ են քվարկելու։ Սա է քաղաքական դիրքորոշում եւ բնական է քաղաքական դիրքորոշում է, բայց սա արդեն որոշակի կասկածների տեղիք է տալիս։ Ինչու նմանատիպ դիրքորոշում են հայտնում, ես շատ շնորհակալ եմ բարգավաճ Հայաստան խմբակցությանը, որ ազատ քվեարկության իրավունք է թողել եւ խղճի մտոք յուրաքանչյուր պատգամավոր պետք է ընտրի, եւ ես կարծում եմ ճիշտ ընտրություն կկատարվի այսօր։ Եվ վերջի հարցը, տարիներ շարունակ մենք խոսում ենք, ինչից են բողոքում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ինչի համար են արտագաղթել Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, նրա համար, որ շատերս լրել ենք Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցած հակաիրավական տարաբնույթ երևույթների դեմ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծ մասը արտագաղթել են ոչ թե սոցիալական վիճակից ելնելով, այլ արդարադատության զգացումի պակասից ելնելով։ Եվ այսօր թե վեթինգի համակարգով, թե այսօրվա ընտրությամբ մենք փորձենք կատարում վերականգնել արդարադատության զգացողությունը։ Տարիներ շարունակ տարբեր հասարակական կազմակերպությունների կողմից կատարվել են հարցումներ, համաձայնվորի դատարանները ստացել են ամենացածր վստահության քվեն։ Դա ուղղակի ամոթ է ես երկրի համար։ Եթե քաղաքացին չի վստահում իր դատարաններին եւ բարձագույն դատարանի, ապա այդ քաղաքացին բնականաբար մի օր իր ճամպրուկները հավաքելու եւ երկրից գնա։ Երբ որ վերականգնվեց, երբ որ մարդը իրեն զգաց իրավական երկրում ապրող, վստահ եղեք, թեկուս ցածր աշխատավարձով մարդիկ մնալու են այս երկրում եւ արարելու են այս երկրում։ Եվ այսօրվա մեր նպատակը հենց դա է՝ ունենալ իրավական պետություն, որտեղ որևէ մեկ արտոնյալ չի լինի, որևէ մեկը։ Եվ այստեղ նստած յուրաքանչյուր պատգամավոր պետք է իմանա, որ այդ իրավական ճշմարտ տակ է ինքը, յուրաքանչյուր իր քայլը հասարակության կողմից վերահսկվում է։ Յուրաքանչյուր նախարար պետք է իմանա, որ իր քայլը, ամեն մի քայլը վերահսկվում է, թե վարչապետ, թե ազգային ժողովի նախագահ, բոլորը այս երկրում։ Նրանք պետք է զգան այդ ճնշումը իրավական։ Եվ ես կարծում եմ, որ այս ճանապարհը փշոտ է, դժվար, որովհետև հակառակ կողմը, որը սովոր է այլ արժեքային համակարգով ապրելու եւ գործելու, բնականաբար դիմադրելու է, բնականաբար այդպես հեշտ չեն հանձնվելու, բայց հասարակության մեծ մասը պահանջում է եւ այդ պահանջը մենք պետք է իրագործենք, եւ մենք պետք է հասարակության յուրաքանչյուր անդամի, մեզ քվե տված յուրաքանչյուր անդամի, երեք խմբակցության բոլոր պատգամավորներին քվե տված յուրաքանչյուր անդամի իղձերը պետք է իրականացնենք։ Շնորհակալություն։